Սուրբ Զատկի տոնին ընդառաջ արդեն մի քանի օր է, ինչ ազգագրագետ Լուսի Կագուլեցին վարպետության դասեր է անցկացնում Կերպարվեստի թանգարանին կից գործող դեկորատիվ կիրառական արվեստի ստուդիայի Նարեկացի արվեստի միության Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի սաների համար։ Լուսի Կագուլեցու շնորհիվ հին հայկական շատ տարազներ վերականգնվել են ու նորից կյանքի կոչվել, իսկ ծիսական արարողությունների, կենցաղավարության, տիկնիկների և խորհրդանիշների նրա մեկնաբանությունները ազգագրության դասեր են։ Նրա խոսքով բոլոր ժողովրդական տոնը կապված են քրիստոնեության հետ։ 1700 տարի մեր ժողովուրդը դրանք պահպանել և փոխանցել է մեզ, և հորդորում է առաջնորդվել հայկական ավանդույթներով ու սովորույթներով, որոնք գեղեցիկ են, բարի ու խորիմաստ։ Եկեղեցական տոները նախաքրիստոնեական արմատներ են ունեցել, որոնք հետագայում ժողովուրդը համադրել է քրիստոնեական ավանդույթների հետ։ Այդ ներդաշնակությունը սերնդեսերունդ ապրել է հայ ժողովրդի մեջ ու դարձել ազգային մշակույթի բաղադրիչ։ Ցորենը քրիստոնեական խորհուրդ ունի և կապված է Սուրբ Զատկի հետ։ Ինչպես Հիսուս ծնվեց, մահացավ և հարություն առավ, այնպես էլ ցորենը աճում, մեծանում, մարդուն կերակրում է, ինքը նաև խմոր դառնում, հունձ դառնում։ Նույն հացի խմորը մտնում է գեհային ու գեհենից հետո հաց դառնում։ Հասկանում եք, Քրիստոսն էլ ինքը, ասում է, ես եմ հանապազորյա հացը, կերակրողը։ Զատկի կարևոր գաղափարախոսությունը հարությունն է, տոնը նաև բնության զարթոնքն է խորհրդանշում, կանաչը կյանքի սկիզբը։ Կինը կենաց ծառնա, շարունակողնա, իսկ տղամարդը կյանքի սկիզբնա, հենց կանաչնա, նույնիսկ զինվորականը ինքը կանաչը հագնում, ու այդ զինվորականը, որ կանաչը հագնում, դա էլ պատահական չի, եթե ինքը արծիվա նշանն է կրում իրա վրա, դա էլ պատահական չի, այդ բոլորը խորհրդական, խորհրդով արված երևույթներ են, որոնք մեր հայ մշակույթի մեջ դարեր շարունակ եղել են և հասել են մեր օրերը։ Տոնի կարևոր բաղադրիչն է հանդիսանում կենաց ծառը, որը զարդարում է տոնական սեղանը։ Կարող ենք ծորենով անել, կարող ենք ճյուղերով անել, կարող ենք ծաղկազարդի ծաղիկներով անել, ուրենու ճյուղերով են պսակներ գործել, այդ պսակները գործել ծառի վրա դնել, օգտագործել գույները, կարմիր կանաչը, սպիտակը, և յուրաքանչյուր խորհուրդը, եթե դու իմանաս և կարողանաս ծառը զարդարել ըստ քո ճաշակի, քո մշակույթը հարուստ կլինի։ Զարդարանքից բացի տոնական սեղանի վրա պետք է լինեն տոնածեսին համապատասխան ուտելիքներ։ Ամենակարևորը սեղանի վրա լինի ածիկը, լինի կենաց ծառը, լինի ձուկը, էլի Քրիստոս հետակապված ձուկը, լինի կուտապը, կուտապը էլի ձվի նման է, ներկած ձվերը, գործած ձվերը։ Լուսի Կագուլեցին այն կարծիքին է, որ ժողովրդական ազգային տոներն իրենց ողջ գեղեցկությամբ և գաղափարախոսությամբ պիտի պահպանեն ու սերնդեսերունդ փոխանցեն կանայք ու աղջիկները։ Յուրաքանչյուր աղջիկ պիտի ուրբաթորը ձուն թելով զարդանախշի, որովհետև ըստ ժողովրդական ավանդույթի ասեղը համարվել է Հուդայի աչ կահանելու խորհրդանիշ։ Յուրաքանչյուր կույս աղջիկ պետք է Հուդայի աչ կահանի, այսինքն մաքրության, սրբության, դրա համար էլ սեղանը, զատկական սեղանը եղել է կարմիր, կանաչ և սպիտակ գույն։ Վարպետության դասերի մասնակիցները գործում են Զատկի ձվեր, որոնցով զարդարելու են ծառերը, պատրաստում են կենաց ծառեր։ Հատուկ նշանակություն ունեն ավելից պատրաստված տիսական տիկնիկները, որոնք մաքրության, չար ուժերից պաշտպանելու խորհուրդ ունեն։ Ակլատիս տիկնիկը, որը խորհրդանշում է օրացույց, իր տեղն է ունենալու կենաց ծառի վրա։ Սա օրացույց է լինում որպես 7 շաբաթը, պես ծպասնա 7 շաբաթը, եւ այնտեղից քարեր են կախված եղել, կարող է 49 հատը քար կախված լինի, եթե երեխան հանկարծ պասը խանգարեր, կարող են ասեն, որ տես ակլատիզը քեզ քարով կխփի, մի խոսքով ինքը դառնում է գեղեցիկ 40 քարով եւ 7 փետուր շարած սոխով, իսկ սոխի ծիլը գցել են փլավի մեջ։ Լուսի Կագուլեցին հույս ունի, որ ազգային ժողովրդական տոներն իրենց ողջ հմայքով ու գունագեղությամբ կամաց-կամաց կմտնեն յուրաքանչյուր հայի տուն, իսկ եթե մեկ կամ երկու հայուհի հետևի իր խորհուրդներին և օրինակին, ապա ինքը վարձատրված կզգա։ Ես որպես այստեղ մամիկ փոխանցում եմ, իսկ եթե ես փոխանցում եմ, պարտադիր չի, ես սպասեմ ակնկալիք ունենամ, ինքը կպահի, թե չէ, ինքը թող ինքը ընկտրի, իրեն եթե պետք է, ինքը եթե ուզում է դիմացինի զարմացնի իր շնորքով, ինչու՞ չէ, թող պուրպիկ պատրաստի, թող նայի տեսնի պուրպիկը ինչա, որտեղ հեշտ է պատրաստելը, բայց շքեղա տանի կիսուրին, կիսուրը զարմանասի, ինչա, սա ինքն էլ բացատրի, որ իմանա հարցը խելոքը։ Գոհար Ռուստամյանը, Շոտ Գասպարյան, օր։